Նախ շնորհակալություն եմ հայտնում հրավերի համար, ինչպես նաև կազմակերպիչներին։ Այս օրը յուրովի նշելու Սամարության օրը, մենք վաղը բոլորս նշելու ենք Սամարության ընդունման օրը, թե որքանով է Սամարությունն ընկալված, հասկացված, ընդունված, սիրված ինչ-որ մի տեղ նաև, և որքանով է վստահելի այս փաստաթուղթը, որով փաստացի իրավաբանորեն հիմնադրվեց Հայաստանի Հանրապետությունը, որտեղ Սամարությամբ է հիմնադրվում պետությունը, և արդյոք հասարակության կողմից միջև վերջ ընկալված է, որ այս փաստաթուղթը փաստացի հանդիսանում է հավաքական շահի, ընդհանուր ազգային և պետական շահի հավաքումը մեկ փաստաթղթի մեջ։ Եվ որքանով է հասարակությունը, մարդիկ, քաղաքական համակարգը, պետական կառավարման համակարգը, հասարակություն առհասարակ իր կենսագործունեությունը կառուցում Սամարության վրա, որքանով է Սամարությունը հաջողակից ձգվում, Սամարությունը փաստացի հանդիսանում է պետականության աստվածաշունչը, որով պետք է առաջնորդվեն իրենց կենսագործնեության մեջ հասարակության բոլոր շերտերը, և մարդը պետք է տեսնի Սամարության մեջ իր իրավունքների պաշտպանության հիմնական և բացառիկ գործիք։ Մինչդեռ այս ընկալումը որոշակի օրեն խեղվեց, այն իմաստով, որ իշխանությունների կողմից սահմանադրության ցիտումը, Սամարության մեկնաբանությունը առավելապես կիրառվեց իրենց իսկ կողմից կատարվող գործողությունների հիմնավորման գործիք։ Տեսեք, 95 թվականի Սամարությունը ընդունվեց, և անմիջապես 96 թվականի մենք ունեցանք առաջին փորձություն ընտրությունները։ 2005-ին ընդունվեց Սամարություն, 2008-ին ունեցանք առաջին փորձությունները, 2013-ին նոր փոփոխություն ընդունեցինք, 2018-ին եղավ դրա նոր փորձությունը և նոր խնդիրները։ Սա ինչի մասին է վկայում, սա վկայում է, որ յուրաքանչյուր իշխանություն փորձել է Սամարությունը ոչ թե համապատասխանեցնել հասարակական պահանջին և տվյալ իրավիճակում ազգային պետական շահի խնդիրների կարգավորմանը, այլ առավելապես կամ իշխանություն ամրապնդելու, կամ այն բարեհաջող կերպով, ինչ որ իրենց համար ցանկալի մեխանիզմը դա փոխանցելու։ Սա որոշակի անվստահություն է բնականաբար առաջացնում մարդկանց մոտ, և արդեն սահմանադրության հանդեպ արդեն սահմանություն է դառնում։ Եթե ասեք, դրա հետևանքի ինչ է լինում, որ իշխանության են գալի մարդիկ, որոնք սահմանական փոփոխություն համարում են կեղծորակարգ, և իրենց ելույթներում, իրենց ուղերձներում, իրենց խոսքի մեջ Սամարության հողում փաստացի դա չկա։ Տեսեք, ցանկացած քաղաքակիրթ պետություն, եվրոպական պետություն, ամերիկան պետություն, ղեկավարների ուղերձների մեջ ամեն չորրորդ նախադասությունը ցիտում է Սամանադրություն։ Նրանց ամբողջ միտքը, ամբողջ քաղաքականությունը հիմնված է Սամանադրության վրա։ Կարծես թե ուզում են լեգիտիմացնել և հասարակությանը, որ մենք գործում ենք այն թղթով, որը դուք եք ընդունել, որը մեզ բոլորիս համար է, և այնտեղ տեղադրված է մեր ազգային և պետական հավաքական շահը, որի նպատակն է ժողովուրդը վերածել քաղաքական ազգի, ընդհանուր շահի շուրջ կոնսոլիդացված, միասնական մեկ նպատակին հետապնդող և հետամուտ լինող, նվիրված այդ գաղափարին։ Հայաստանում չտեղի ունենում, հաճախակի, ավելի հաճախակի, շեշտվում է ժողովրդի գործոնը։ Այսինքն Սամարությունը երկրորդական է, ժողովրդի կանք ավելի կարևոր է ստացվում է։ Այդ դեպքում արդեն մարդկանց մոտ ստացվում է, որ իրենք ավելի կարևոր են, քան Սամանադրությունը։ Եվ հետևաբար Սամարությունը սկսում է դիտարկվել նրանց կողմից արդեն որպես խանգարող էլեմենտ, իրենց նպատակների ժողովրդի հրճակված կամքը, այսպես ասած, վերացական ապրիորի, որը շատ արագ տրանսֆորմացվում է իշխանության ցանկության վրա, որ իշխանության ցանկությանը դնույն ժողովրդի կամքն է, որի համար ոչ մի սահմանություն չպետք է խանգարի, հասնել նպատակին։ Հրճակվում է մի նպատակ, դա համարվում է որպես բացարձակ ճշմարտություն և տվյալ պարագայում ժողովրդի պահանջ։ Եվ ելույթների, կոչերի, ուղերձների ժամանակ Սամարության վրա հղում, ես ուղղակի չգիտեմ, հիշում եմ թե ոչ, իշխանության կողմից, որպես ժողովրդի իշխանության ներկայացուցիչներ, նրանք պետք է իրենց վերաբերմունքով դրսևորեին, մենք պետք է վաղը տոնակատարություն ունենայինք Երևանում, մենք պետք է հատուկ ունենայինք միջոցառումներ, մենք պետք է հատուկ նշեինք և արժևորեինք այսօրը, մինչդեռ մենք ինչ-որ բաղաբան, ինչ-որ բան նախատեսվում է Հայաստանում, ես տեղակի եմ, ոնց որ այդքան է կարևոր օր չի, մինչդեռ մենք քաղաքացու օր ունեինք, շատ ավելի կարևոր օր էր դա։ Այսինքն Սամարության օրը
փաստացի իր կարգավիճակով եւ նշանակությամբ նվազեցվել է եւ բարձրացվել է արդեն մարդու քաղաքացու օրը, բայց չի գոնե նշվի Հայաստանի Հանրապետության քաղաքացու պատկանելություն կնշվի։ Մենք գոնե կհասկանանք, որ արժևորվում է Հայաստանի Հանրապետության քաղաքացին։ Իսկ դեռ դա չկա, միգուցե աշխարհի քաղաքացու մասին է։ Մենք նշել ենք Հայաստանում աշխարհի քաղաքացու տոնը, գլոբալիզացիայի կարևորագույն նպատակի, այսինքն ռադիկալ գլոբալիստների համար կարևոր նպատակի օրը։ Այս առումով ես նաև ցանկանային նաև իմ ընկերոջը նաև շարունակել միտքը, որ ունենք համանալություն, բայց դրա երաշխավորը փաստացի չունենք։ Ո՞վ է երաշխավորը։ Դե խորհրդանական կառավարման երկիր է, եւ ըստ է պետք է, որ իշխանությունների բաժանման, տարանջատման, հակակշռման եւ զսպման կոնկրետ մեխանիզմ աշխատեր։ Միջդեռ խորհրդանը պետք է ձևավորի կառավարություն, բայց մենք գործունենք տրամաբան հակառակ իրավիճակի հետ։ Մեկ մարդը ձևավորում է եւ կառավարություն, եւ խորհրդարան, եւ ներկայումս ուզում է ձևավորել դատական իշխանություն իր համար, իրեն հարմար պայմաններով։ Սա խորհրդանական կառավարում չի։ Ասում ես, նույնիսկ մի բան, Կիմչեն ինը տեսնելով մեր խորհրդանական կառավարման համակարգը, փաստացի ուզում է փոխել իր կառավարման համակարգը դեպի խորհրդանական կառավարման համակարգը։ Դու սա պիտի ճիշտ հասկանաք, մենք ինչի մասին ենք խոսում։ Հրճակում ենք ժողովրդավարություն, խոսում իրավունքների, խոսում ամեն ինչի մասին, բայց մեկ մարդու կամքը նույնացվում է ժողովրդի կամքի հետ եւ դառնում բացարձակ կատեգորիա, որը իրականացվի։ Իշխանությունների բաժանման սկզբունքում խորհրդարան տրված է բավական քիչ լիազորություններ։ Եթե ես ու մենք իրականում խորհրդարանական կառավարման պետություն լինեինք, ապա բոլոր նախարարները պրոֆիլային նախ պետք է քննարկվեին, հաստատվեին ազգային ժողովի համապատասխան հանձնաժողովներում։ Բոլոր դեսպանները պետք է ներկայացվեին եւ հաստատվեին իրենց ազգային ժողովի արտաքին հարաբերությունների հանձնաժողովներում։ Մենք այստեղ պետք է ունենայինք արդեն խորհրդարանին հաշվետու ծառայություններ, դե խորհրդարանը իշխանության առաջնային կրողը։ Դա այդպես չէ։ Մենք պետք է ունենանք պետության գլուխ, որը կարողանար հավասարակշռել այդ համակարգը, որպեսզի իշխանության ուզուրպացիայի ցանկացած փորձ հանդիպեր դիմադրության։ Մենք պետք է ունենանք համանդրական դատարան, մենք պետք է ունենանք օրենքներ, որոնք պետք է համանդրությունը մեկնաբանի, նույնիսկ կարես ենք մեկնաբանության դաշտ ենք ընկնում, չէ՞։ Այսինքն համանդրության մեկնաբանվում է ինչպես՝ ա կառուցվածքային, այսինքն դա անում է համանդրական դատարանը, պաշտոնական մեկնաբանությունը, դինում է դոկտրինալ մեկնաբանությունը, այսինքն ակադեմիական հոդվածներ, գրքեր, տեխնացուական տնախոսություններ համանդրության վերաբերյալ, չէ՞, եւ երրորդը օրենքներով, թե որ օրենքն ընդունվում է համանդրության կատարումը ապահովելու համար, առավել դետալացնում է, առավել մանրամասնում է տեխնիկապես կանոնակարգում համանդրության մեջ հրճակված գերակա դրույթը իրավական հիերարխիայի մեջ։ Միջդեռ պետության գլուխը Հայաստանի Հանրապետությունում հետևում է համանդրության կատարմանը, հետևում է, դες նայում է, փորձում է, հասկանում է, հետևում է, ինչ է անում, նպաստ չի արդեն, վետոյի իրավունք չունի նույնիսկ, եթե ինչ-որ բան սխալ է, վետոյի իրավունք չունի նախագահը, որը իմ կարծիքով ամենասխալ բանն է, ինքը պետք է ունենա անկախ նախագահի անձը թե ով է, բայց պետք է այդ իշխանությունը բալանսավորված լինի։ Ինչը մենք նորից էլի ճունենք։ Եվ միչև ելույթը ավարտելը ես նաև ցանկանայի մի բան էլ ասել, որ կապված է վեճի դատարանի անդամ թե դատավոր, մի հատ հայտնի ասացված կա հայկական այդ քարը փոսը գցելու եւ այդ քարը փոսից 100 մարդու հանելու ասացվածքնա, իմը տպավորությունն է, որ իմ շատ հարգելի գործընկերները իրենց էներգիան եւ ժամանակը անտեղի վատնում են մի ինչ որ հորինված պատմության վրա, կարծում եմ սա բացարձակ քաղաքական երևույթ է, իրավական որևէ գնահատական ենթակա չի։ Հայաստանի Հանրապետությունում ներկայումս իրականում կա ճգնաժամ, դա համանդրական մտքի եւ գաղափարի ճգնաժամն է։ Համանդրական դատարանի ճգնաժամ չկա, պետականության ճգնաժամն է։ Մենք պետությունը նվեր ենք ստացել, մենք դրա համար կռիվ չենք արել։ Միտեր ժողովուրդները հարյուրամյակներով են պայքարել, պատերազմել, զոհվել հանուն պետության եւ պետականության։ Մեզ ուղղակի երկնքից մեզ նվեր են գա, մենք չհասկացանք, մենք ինչ ունեցանք։ Մենք մեր պապերի падգամը հարյուրամյակներ շառունակ, որոնք կոտորվել են պետության համար, չնկալեցին գենետիկ կոդով այդ հոգու կանչը չվերցրեցին եւ մինչ այժմ չեն գնահատել, թե պետությունն ինչ է մեզ համար։ Պետականությունն ինչ է մեզ համար։ Ամեն օր նույնիսկ բտանկը կախված է, որ կարողանենք կանգնենք պետականության եւ պետության կորստի առաջ։ Միտեր վստահ են, որ մեր ժողովրդի իմաստուն ժողովրդը եւ մենք կարողանանք հաղթահարել այս փորձությունը, ինչպես եւ բոլորը հաղթահարել ենք այս ընթացքում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։